Բարսուն Ժողովուրդ ջան, կներեք, այսպես համապատրաստից ուղղակի խիստ անհրաժեշտություն առաջացավ եթեր մտնելու, դեռ երեք երեկոյան էի ցանկանում փոքրիկ եթեր անել, բայց ուշտուն հասնելու պատճառով թողեցի այսօրվա։ Ուրեմն հիմա մի երկու անդրադարձ կանեմ, մի երկու դեգեներատների, բայց մինչ այդ ասեմ հետևյալը, որ հասարակական կազմակերպությունը, հանրային օրակարգի պաշտպանություն անվանումը կրող, բավականին լավ արձագանքներ է ստացել, և ոչ միայն Երևանում, Հայաստանի տարբեր անկյուններից։ Մենք հինգշաբթի ուրբաթ շաբաթ օրերը ունենալու ենք էլի հանդիպումներ, վախենամ անգամ, որ ամեն օրով հետո կարողա դառնա ու ամբողջովին մտնենք այս դաշտ։ Մենք կարծում ենք, որ կարողա շաբաթը 2-3 օրը բավարարի, բայց ոնց որ թե ոչ։ Ինքը դեռ ֆորմալ առումով գործողություններ կան անելու, բնականաբար առանձին էջ կունենա, բնականաբար իր ավելի կայքերը կունենա եւ այլն եւ այլն, համակարգված կաշխատի, որպեսզի ամեն խնդիր ավելի լավ ուսումնասիրվի, համապատասխան մեր ընկերների միջոցով եւ այլն, բայց այդու հանդերձ։ Դրանք խմորումներ են, աշխատանքներ են, որոնք որ պիտի արվեն առաջիկայում։ Էլի շնորհակալություն արձագանքների համար։ Հիմա վերադառնալով որոշ պորտաբույծների, ովքեր որ չեն դադարում կամ չեն ուզում դադարել հանրությանը վիրավորել, իրենց երևակայելով որպես հանրային գործիչ, քաղաքական գործիչ, չգիտեմ ինչ գործիչ, հանրային տիրույթում վիրավորում են քաղաքացիների։ Խոսքս վերջին շրջանում այս Լևոն Զուրաբյանի մասին է, Ռուբեն Մելքոնյանի մասին է, դրանից առաջ էլ բոլորս էլ գիտենք ու հիշում ենք ինչպես էին արտահայտվում։ Հիմա դիմում եմ այսպես ԱԱՑ համապատասխան բաժնին, որպեսի այս խելապակաստերին տիրություն անեք, որովհետև նրանք քաղաքացիներին դրդում են հանցագործության։ Տեսեք, դրդում են հանցագործության, մեկ, և երկրորդ, դուք պիտի կանխեք դա, և երկրորդ, նրանք քայքայիչ գործունեություն են ծավալում, քայքայիչ, քայքայիչ գործունեությունը հանրային տիրույթում, հանրային գործիչների կողմից, ազգային անվտանգության ծառայության տիրույթում է, եթե ազգային անվտանգության ծառայությունում կան մարդիկ, ովքեր սա չգիտեն, կխնդրեմ, որպեսզի ընթերցեք, կարդաք և իմանաք, թե ձեր գործառույթները որոշակիորեն ինչպիսին պիտի լինեն։ Սկզբի համար պահանջում ենք, որպեսզի սույն անասունի տեսակներին պարտադրեք հանրային կերպով, ինչպես որ գրել ու տարածել են միշտ ժողովրդի հասցեին վիրավորական խոսքեր, նույն կերպով ծնկաչոք ներողություն խնդրեն նույն հանրությունից, նույն կերպ տարածելով։ Էլի եմ ես ձեզ ասում, դուք ես դաշտում շատ աշխատանք ունեք անելու, ու ձեր ընդհուպ միջև 2020 թվականի նոյեմբերի 10-ից անգործության պատճառով 21 թվականի նախընտրական քարոզարշավում ունեցած անգործության պատճառով և դրանից հետո նույն տիրույթում ձեռնարկած անգործության պատճառով բերել հասցրել եք նրան, որը այսօր ամեն մի վերջը այստեղ կարող էր լինել ձեր գովազդը, մեկը իրան հանգիստ իրավունք ա վերապահում արտահայտվել, ու դա արդեն սովորական ա դարձել տարածելը կամ ասելը կամ այդ խոսույթը առհասարակ։ Ես ասեմ, միայն այդ կողմից չեմ ասում, ցանկացած, ասենք օրինակ, որևիցե մեկը չի տեսել, որ մյուս քաղաքական ուժերին ընտրող քաղաքացիներին
Որևէ այլ հանրային գործիչ կամ հասարակական գործիչ կամ սոցիոլոգ, չգիտեմ ինչիոլոգ վիրավորի. Որևիցե մեկը նման բան չի տեսել, եթե տեսել եք, դուք նույնպես կարող եք դիմել այս հարցով. Ասում եմ, ես արդեն անընդհատ կրկնվող եւ սովորություն դարձած հանցագործ գործունեությունը մարդկանց սկսում է դրդել հանցագործությունների. Եվ ոչ միայն դա, ոչ միայն դա է խնդիրը, այլ նաև այո քայքայիչ գործունեություն ծավալելը. Խոսքը գնում է Հայաստանի Հանրապետության մոտ 700 000 քաղաքացիներին վիրավորելու մասին. Ազատ խոսքի իրավունքը չի ենթադրում մի ամբողջ ժողովրդի հրապարակայնորեն վիրավորել. Ազատ խոսքը թույլ չի տալիս հատկապես հասարակական գործչին քաղաքացիների վիրավորել. Սա, կրկնում եմ, քայքայիչ գործունեություն է, սրանով քաղաքացիներին, այն ժողովրդին, ով որ ամեն կեղտոտությունն է տեսել այս երկրում, ով 20 տարուց ավել ապրել է վախի մթնոլորտում, ստարկացված վիճակում, և հազիվ իր մեջ կարողացել է ուժ գտնել այդ արժե համակարգի դեմ հեղափոխություն անել, սա այս ժողովրդի համար չի. Ասելիքս մեծ հաշվով վերաբերվում էր սրան, և սա կարող եք հրապարակային կոչ կամ դիմում ընդունել որպես, ես կոչ եմ անում բոլոր այդ հասարակական գործիչներին, նույն կերպով, ոնց որ վիրավորել են, նույն կերպով ներողություն խնդրեն, և մոտավորապես այս ամեն ինչի համար մեկ շաբաթ ժամանակ հատկացնենք, դարձյալ դրսևորելով մեծահոգություն. Ես էլ որերորդ անգամ, եթե ոչ, մենք մյուս շապատորը, այդ պապի ճան, կզանգեմ հետ էլի, մյուս շապատորը համապատասխան վայրում բոլորով կհավակվենք, նու բոլորով որ նա, ում հարմարա, ու հրապարակային կերպով պատասխան կպահանջենք արդեն ԱԱՑ կառույցից. Ինչպիսի փուլում է, ինչպես են աշխատում նման դեպքերում և ինչու են նման անգործություն ցուցաբերում. Մենք պահանջով կամ պատասխան ստանալու ակնկալիքով կգտնվենք ԱԱՑ շենքի մոտ. Ոնց է գործում, իրար բերան թքելով, իրար համոզելով, իրար որ լզելով, ոնց եք անում, ոչ եք անում, հանրությունից ներողություն խնդրելու համար մոտավորապես մեկ շաբաթ ժամանակ ունեք. Այսքան բան, երկու շաբթի օրը, մյուս երկու շաբթի օրը կամ կիրակի օրը եթերով մենք կխոսենք, նույն մեր հասարակական կազմակերպության ներկայացուցիչները կլինեն, կցանկանան, ով կուզի թող միանա, ով իրան վիրավորված կզգա դիտելով այս եթերը, կարա միանա. Ավելի կոնկրետ, կիրակի կամ երկու շաբթի օրը կասեմ ժողովուրդին, այսպես չի կարելի էլ թույլ տալ. Իրանք գիտեն, որ իշխանությունները, եթե ինչ-որ քայլ ձեռնարկեն փոխադարձ, դա աշխարհում և Հայաստանում նույնպես այլ կերպ դիտվելու, նրանք ձգտում են դրան, որպեսզի Հայաստանին կցեն ժողովրդավարություն կոչված այդ գծերից, ինչի համար, որի միջալոց դա մեծ արդյունք կա, որի համար, որ այսօր աշխարհը որոշակի օրեն փորձում է մեր կողքին լինի, մեզ բազմադարյա թշնամիներից փորձում է պաշտպանի, կամ գոնե գնահատում է մեր արժե համակարգը նորագույն, ու սրանք փորձում են ամեն կերպ հասնել նրան, որ սա ձախողի, չի ձախողի, այ քաղաքացիները ձեր հարցերը կլուծեն, ու նոր դուք կիմանաք ինչ է ինչի մասինա, նոր դուք կիմանաք, ու առհասարակ կապ չունի, թե օրինակ, ես ձեզ օրինակ եմ բերում, ես նույն կերպ կարտահայտվեի հակառակ պարագայում նույնպես, բայց այդ անասունների դաշտում մեկին չեմ տեսել, որ նույն կերպ արտահայտվող լինի. Ինչ համամիտ եք ներքուստ,
տով համամիտը նրա հիմա ասել է, դուք լավ իմացաք ինչը։ Մի ամբողջ հանրություն, լուրջ թվով հանրություն, կատարել է իր ընտրությունը, համաձայն եք թե համաձայն չեք, դա ձեր գործն է, բայց դուք չունեք բարոյական իրավունք վիրավորելու այդ քաղաքացիներին, ովքեր Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ են, չունեք այդ բարոյական իրավունքը, դուք ցույց եք տալիս, թե ինչպես եք վերաբերվել միշտ ժողովրդին, հա ոնց որ, կրկնում եմ, եթե օրինակ լիներ ԿՊ-ից մի հասարակական գործիչ կամ մի պատգամավոր կամ չգիտեմ մի հանրային մարդ, ով կասեր, ով Քոչարյանը ընտրել, ու այդ ընտրողների մեջ կան մայրեր, կան քույրեր, կան հերոսածին մայրեր, կան կռված տղեր, իսկապես կռված տղեր, ում դուք եք թողել փախել, մեր այնակ թողել կողքից փախել, դուք շատ լավ գիտեք ինչեր ենք ասում, այնպես որ այդ տարը գմբեր մի արեք, քանի շուտ է, մինչև մի շաբաթ հնարավորություն են մեկ ձեր առաջ նույն հանրային տիրույթում ներողություն խնդրելու ժողովրդից, և ԱԱՑ-ին էլի եմ ասում, պարտադրում ենք ձեզ, որպեսզի դուք զբաղվեք այդ հարցով, դա քայքայիչ գործունեություն է, որը ազգային անվտանգության ծառայության տիրույթում է, ու վերջ, եթե որևէ ձեր մեկը դա չգիտի, ինձ ասեք, ես կետը կուղարկեմ, կկարտակ կտեսնեք, որ այդպես է, ու եթե դա տեղի չունեցա, այս ամենի պատասխանատվությունը ընկնելու է ազգային անվտանգության ծառայության համապատասխան բաժնի ուսերին, ու այդ պատասխանը կտա հանրության առաջ ԱԱՑ-ի մուտքի մոտ, օրով ու ժամով, շնորհակալություն, մոտավորապես էսքանը, իսկ կապված հանրային օրակարգի պաշտպանության կայացման, ամրացման ու տարածման հետ հարգելիներս, ընթացս եթերում կլինենք, հիշեցնեմ 5-7 և ուրբաթ օրերը ժամը 1-ից մինչև 4-ը կարող եք լինել, հասեում նախորդ եթերս որ նայք մանրամասն ասվածը, շաբաթ օրը 2-ից մինչև ժամը 8-ը, ամբողջ Հայաստանի Հանրապետության տարածքում գործելու ենք, ու ցանկացած պետական աշխատող պատասխանատվություն է կրում իր ստանձնած աշխատանքի համար, դա արդեն հոպի առաջ երբեմն պատասխան կտան, մենք կֆիքսենք, լավը լավով կֆիքսենք, վատը վատով, շնորհակալություն բոլորիդ, լավ որ եմ մաղթում, ցտես։